all of this. Քանի որ այսօր մեր Սերգեյի ծնունդն է, ես պետք է խոսեմ բնականաբար։ Մեր ավանդական ամփոփումները վերջին երկու օրերի հետ կապված, որ ասեմ շատ լավ նորություններ ունենք, ոչ, բայց կարծում եմ մի շատ կարևոր հանգամանք, որ չեմ հիշում, թե վերջին անգամ երբ է եղել, տեղի ունեցել է, նկատի ունեմ եմ, որ այնքան ակնհայտ էր կեղծիքը հմեկի, և ամենակարևորը այնքան ակնհայտ էր ճնշումը հանրային, որ նրանք ստիպած եղան ճիշտը կիսաբերան ինչ-որ մի ներողություն ասել, բայց սկզբից սկսենք։ Այս ընթացքում մենք մայիսի 31-ի գործի հետ կապված դեռևս ունենք 5-րդ անձ, որի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցված, բայց որևէ գործողություն կատարված չի։ Այս պայմանությամբ մենք ունենք տեղեկություն, որ դեռ որևէ ձերբակալում կամ նման գործողություն չի եղել։ Ես ուզում եմ խնդրել, որովհետև շատ շատերս ենք ինձ սկսած շատերից այստեղ ներկա մարդկանցից վերջացրած, նման բան լինելու դեպքում անպայման մեր թեժ գծի համար դեք տալիս անմիջապես, որպեսզի մենք հնարավորինս շուտ հասնենք ոստիկանություն, հետո նաև քնչական։ Երկրորդը, ես կուզեի խոսել այն Տրկին արցախցիների հետ կապվածը, ես արցախցիների հետ կապված գործերով, չգիտեմ, շատ դժվար եմ խոսում, շատ դժվար եմ այս հարցերը սառնասրտորեն ներկայացնում, որովհետև դժվար է, իրականում դժվար է այդ մարդկանց, որոնք որ ամեն ինչ կորցրել են և արժանանում են ճակերտավոր նման վերաբերմունքներով։ Խոսքը վերաբերում է Վանք գյուղից, Գանձասարից, այսինքն մեր լավ ընկերոջը Նարեկ Թևոսյանի, մարդ, որին այդ տարածաշրջանի ժողովուրդը ոչ միայն շատ լավ է ճանաչում, այլև շատ շնորհակալ է, որովհետև նա իր վրա այդ լիդերությունը վերցնելով կարողացել է այն ամենածանր օրերին, 23 տարի սեպտեմբերին, անվտանգ ժողովրդին դուրս բերել։ Իսկ ադրբեջանցիների համար, բոլորս էլ գիտենք, Գանձասարը մեծ կարևորություն ուներ, մենք չէինք գնահատում, իրենք իրենց են համարում և նրանց համար հատուկ կարևորություն ուներ այդ տարածաշրջանը։ Ինչ տեղի ունեցավ, մի քանի օր քնչական գործողություններ, գնացել տանը արել էին խուզարկություն, հարցաքննություններ և այլն, և այլն, որը կապված էր Սիվիկում հրապարակված մի ձայնագրության հետ։ Այդ ձայնագրությունը կարծում եմ շատերս լսել եք, հատկապես արցախյան բարբարին տիրապետող մարդիկ հասկանում են, որ այնտեղ առավելապես խոսքը վերաբերում է կենցաղային հատվածին, 2200 դրամով 3 կոշիկ եմ գնել, այն դեպքում, երբ առաջ 40,000-ից պակաս կոշիկ չէ, արցախ եմ բարբարին մի քիչ տիրապետողները, ես մի քիչ տիրապետում եմ, այդքանը հասկանում եմ։ Ուզում եմ հատուկ նշել, քնչականը չի տվել այնպիսի թարգմանություն, որը տվել է ՀՄԿ-ը, հետևաբար ՀՄԿ-ի պատասխանատվությունը շատ ավելի մեծ է։ Այն ժամանակ, երբ որ դատարանը քննում էր Նարեկ Թևոսյանի հարցը, և այն ժամանակ, երբ մենք դատարանում ներկայացնում էինք, որ սա քաղաքական հետապնդում է, որովհետև հրապարակվել է ձայնագրությունը, անհասկանալի է, թե որտեղից վերցված, քաղաքացիական պայմանագրի կուսակցության պաշտոնական, ուրեմն, ինտերնետային ռեսուրսում, Սիվիկ-ը քաղաքացիական պայմանագրին է պաշտոնապես, ոչ թե ինչ-որ եսիմիչ սխեմաներով, չէ, պաշտոնապես։ Երկրորդ, որ գործ ունենք մարդու հետ, որը որ բացահայտ մասնակցում էր Տավուշահանուն հայրենիքի շարժմանը, և այլն, և մի քանի այլ փաստարկներ, որոնք ավելի մանր են չեմ բերում այստեղ, և այդ ժամանակ ավելացավ ամենավճռականը, այն փաստարկը, որից այնքում էլ բան չկա, ՀՄԿ-ը կեղծիկ թույլ տալով, մյուս կողմին չլսելով, սա հատուկ եմ ընդգծում, հանրային հեռուստաընկերություն տալիս է այդ նյութը։ Ես հիմա էլ եմ ուզում այստեղից ասել են, ինչ-որ ես ասել եմ հրապարակապ, ձեր այդ ներողությունը չի անցնում, ձեր այդ ներողությունը, կիսաներողությունը ձեզ պահեք, այդ անհասկանալի, վրիպակ է եղել, դու տեղով եք վրիպակ, վրիպակ։ Եթե իսկապես ուզում եք, որպիսի մենք ձեզ չհամարենք, Գեբելսյան, ես, նա մենք չեմ ասում, անձամբ եմ, Գեբելսյան Քարոշամիջոս չհամարենք, ուրեմն պետք է լսեք նաև մյուս կողմին, մենք արել ենք այդ հայտարարությունը, այսօրը արդեն ավարտվում է, դեռ վաղն էլ ժամանակ ունենք, վաղը եթե մեզ հնարավորություն
չտվեցիք, նաև մեր դիրքորոշումը հայտնենք, ուրեմն դուք ինքներդ ձեր ճակատին դնում եք Գեբելսյան քարոշչամիջոց։ Այսքանը։ Քանի որ այդ նույն հաղորդման մեջ խոսում են նաև ինչ-որ նոթատետրերի մասին, ես այլ եմ ուզում հրապարակապ պարզաբանել։ Իդեպ մեկ անգամ ևս ասեմ, որ այստեղ քնչականը իսկապես իրավունքի մնացածը թողնենք, մնացածի մասին քննադատելու խոսքեր հայլ ասում ենք այդ, բայց այս հարցում օրինակ քնչականը կարող է սահմանապակել մեր հնարավորությունը հանդես գալու հրապարակապ ներկայացնելու, չի սահմանապակել, մենք ազատ ենք, որ ասում են նախաքննության գաղտնիք, նախաքննության գաղտնիք, այստեղ դա չկա։ Եվ դա ողջունելի է այն առումով, որ չեն ասում, մենք ձեր ձեռքերը կապում ենք, ինչ ուզում ասում ենք, դուք չեք կարող։ Չէ, լավ էլ իրավունք ունեք խոսենք եւ խոսում ենք եւ խոսելու ենք։ Մարդու տնից հանել են ինչ որ նոթատետրեր, որտեղ հնդիկների անուններ են գրած, լավ։ Եվ ուզում են դրանով հիմնավորել, որ հնդիկներ են, իբր թե փողով բերեն հանրահավաքին։ Մի հատ հնդիկ տեսել եք այս հանրահավաքների ժամանակ։ Մի հատ հնդիկ արտահայտության համար ներողություն։ Մի հոգի հնդիկ տեսել եք հանրահավաքներին։ Այ քեզ բա։ Չեք տեսել։ Որ տեսնեք ասեք ինձ, մարդ։ Սա մեր երկրորդ գործն էր։ Մեկ ամիս ժամկետով Նարեկ Թևոսյանը կալանավորվեց։ Մեկ ամիս ժամկետով կալանավորվեց այն դեպքում, երբ որ, չգիտեմ, երեք մանր երեխա, գիտեք, Վան գյուղում մարդիկ լավ պայմաններում ապրում են, տեղափոխվում են Հայաստան, մի փոքր տուն են վարձում, երեք եղբայր, երեք հարսներ, մանր երեխեք լիքը, չգիտեմ, ասելու բան չկա, բարիվական կողմի մասին ասելու բան չկա, չգիտեմ, մարդիկ ասած գրում ջնջում, չգիտեմ, շատ եք խոսել, չեմ ուզում հիմա շարունակեմ սրա մասին խոսել, ամենակարևորը ասեմ, վերջում խնդրեց փոխանցել Նարեկը, որ իր ոգին տեղն է եւ իր փոխարեն թող այս շարժումը շարունակվի։ Նարեկը ասում է, ոչինչ, ես զրկանքին ես կդիմանամ, ծանր բան է, իրոք ծանր բան է, ես բոլորս եմ հասկանում ենք, որ ոչ մեկս ապահովագրված չենք զրկանքներից, թեկուզ այս աշխարհ ծայրահեղ անարդար, որպեսզի հմեկով կանգնել եւ զրպարտություններ տարածել նույն ժամանակ, երբ որ քննվում էր գործը, ու դրանով նաեւ փորձել դատավորի վրա ազդեցություն գործել, որ միակողմանի ռեպորտաժ են տալի, դատավորն էլ այդ ժամանակ գնում է որոշում կայացնելու, այդ դատավորը կարող է անկաշխատ որոշում կայացնի, երբ տեսնում է արդեն, որ հանրային հերոստահանգերությամբ վճիռը արդեն կայացված է։ Հաջորդ հարցը, որ ուզում եմ խոսել մեր գործընկերոջ մասին, Խարապետ Պողոսյանի երբերեք միջադեպ տեղի ունեցավ, նա ձերբակալված է Մարտունիում, Խարապետ Պողոսյանը, բոլորս էլ տեսել ենք, փաստաբանը հասել է, մենք լրացուցիչ տեղեկություններ կհայտնենք հաջորդ անգամները, ամեն դեպքում փաստն այն է, որ խուլիգանության հանցակազմ են, նրանք տեսնում 72 ժամվա ռեժիմով ձերբակալություն են իրականացնել, մեր պատկերացմամբ այստեղ խոսքը վերաբերում է այն նույն իրավիճակին, երբ որ խուլիգանության հանցակազմը լայն են կիրառում, այսինքն մարդը մտնում է լայվ, լայվի ընթացքում ինչ-որ ձևակերպումներ է անում, ասում են, հը, դու խուլիգանություն արեցիր, մենք սրան կտրականապես դեմ ենք, դատական վարույթներ կան, և մենք փորձելու ենք ապացուցել, այնքան ինչքան հնարավոր է, բայց իհարկե հասկանում ենք, որ այս խնդիրը քաղաքական նշանակություն ունի, որովհետև բռնապետությանը ձգտող իշխանությունները փորձում են իրենց համար ինչ-որ պղպջակներ ստեղծել, որպես հանցակազմեր ուժացնելու ձևով, այն խուլիգանությունը, որ մեզ հայտնի հիմա դարձրել, չգիտեմ ինչ, այն ինչ որ այն ինչի անունը դնում են խուլիգանություն, ամենևին խուլիգանություն չի, օրինակ Արեք Սամսոնյան, Վազգեն Սաղաթելյան գործը հրապարակայինը տեսնում եք, տեսնելու եք, մյուս հանցակազմը օրինակ, որը էլի տեսեք, ամսից ավել փորձում էին ինչ-որ դեպ գտնել, իրենց կարծիքով վերջապես գտան, ուրախացան, հետ պարզվեց մարդը իր ծանր վիճակի մասին էր խոսում, այն որ 2200 դրամով եմ ընդամենը կարողանում կոչի քարտը, ամոթ ձեզ, իդեպ ասեմ, որ նաև իմ հետ կապվել են անձնական հաղորդակցությամբ, փորձել են բացատրել ինչ է եղել, իհարկե քանի որ անձնական հաղորդակցությունը ոչ էլ ասելու եմ ով է եղել, բայց ես ամոթանք եմ տվել, սովորական բան չի դա, դուք մարդկանց ճակատագրերի հետ եք խաղում, հանրային հերոստահանգերություն, նույնիսկ եթե ձեզ թվում է, որ դուք ունեք այնպիսի ընկալում, անհատները չեմ ասում, կարույցը չունի այդպիսի ընկալում, կարույցը ունի քարոշչամիջոցի
ընկալում։ Արաբներ կան, որ իրենց ծվում է, որ իրենք ունեն այսպես դրական ընկալում։ Մի մտածեք, որ այդ դրական ընկալումը շարունակվելու է եւ պահպանվելու է։ Այսքանն էի ուզում ասել,